Մարդիկ հայկական օրակարգից Հայաստանի Հանրապետության հայկական օրակարգը չեն, երևի իրանց քաղաքական օրակարգից հեռացնում են Արցախի հարցը։ Ալև նա Հայաստանում իշխանություն ստացավ։ Հաստորեն էլ ենք ֆիքսում։ Ցավում եմ ցանկացած բառակտիչ երևույթի վրա ու 100 անգամ դրա մասին տարբեր հարցազրույցներում ասելը։ Ժամանակը միակ բանն է, որ երբևէ չի գալիս, այ գնում է։ Ամսօր ինչքան ուշ է սկսում, այնքան քիչ է մնալու։ Այսօր սկսեք։ Այհենց հիմա սկսեք, եթե նույնիսկ միջի հիմա չեք արա։ Արցախի իշխանության ներկայացուցիչներին էլ մեռանք ասելով. Մեր ջան, այսօրտեղ այտենց քայլելով գնում գալուսեք բանեք փոխում։